Gordeci. Yes, Yerevanice. Yerevanice. Slava. Kuk Gordeci. Ah, Gordeci. Hopan çet binatıda ki lan çim binatıda. Ansas bari binatıda. Çe es hopan. Es inch vor imastov hopan a vor karrotsum. Mer hopan keri vera mer hamar hopan. Ashqatan kayli. Duk Gordeci. Yerevanice. Դուք որտե՞ղ եք։ Տեղացի։ Բայց դուք չեք բնակի չեք, որ չեք աշխատում։ Հասկում եմ։ Հա, դուք որ արդեն եք։ Տեղացի։ Դուք որտե՞ղ եք։ Դուք որտե՞ղ եք։ Դուք որտե՞ղ եք։ Ալբան։ Դուք որտե՞ղ եք։ Զաքարիս։ Զաքարիս, հա։ Բայց աշխատում եք, թե՞ հա։ Նայմ։ Դամե բոլիսն է լավացած։ Բոլ։ Դիքենի։ Լավացե՞ ոչ ասում։ Շատ լավ։ Մնում է մտածենք այս գյուղում արդեն։ Ստեղ պետքա դուք էլ մտածեք ինչ երիտասարդությունը իր համար փոքր մի բան մտածի, որ գնա թողեք ուղը սրճարանը, ռեստորանը, կաթամածունը։ Գյուղում ինչ ինչն է գյուղի հիմնական զգա։ Միչալը տարած չանքավում է, Իսակար գյուղում նախկինում չեմ եղել։ Գիտեք ինչ, ինչու չէ երիտասարդություն մնում ստեղ։ Ինչու։ Որովհետև աշխատանք չկա, այս ամբողջ հողերը, որ պարզ լինայի, չէ, մի մետր հող չկա։ Չեն մշակում են։ Մշակա։ Բայց եմ ասում, հիմա… Սա խոպան է։ Հիմա ասեմ, տրամբանությունը որն է, գոնես կտ։ Այս ճանապարհը սարքվեց, այս նշանակում հազարավոր մարդիկ այս ճանապարհով անցնելու են։ Հիմա ձեր խնդիրն ենա, որ այդ հազարավոր մարդկանց առաջարկ ունենա, որ 5 րոպեով, 10 րոպեով, կես ժամով, մի ժամով, մի օրով, մի շաբաթով կանգնեն ձեր գյուղում, կաթառնեն, մածուն առնեն, միտեղ գիշեր են, բնությունը նայեն, միրգ առնեն, տեսեք, պետությունը ասում են աշխատատեղ ստեղծեք, այ այս ճանապարհ աշխատատեղը, ձեզ համար աշխատատեղը, դուք պետք է ձեռներն մի հատ սենց պարզեք այդ աշխատատեղը վերցնեք։ Հիմա ես տիվը չի, որ բերենք ես գյուղերի արանքում պետությունը գործարան սարքի, ֆաբրիկա սարքի, հիմա մեր գործը ես ա, մենք ապահովում ենք մարդկանց հոսքը, գազը լինի, հոսանքը լինի, ջուրը լինի, եթե չկա պետք է դա անեմ, մնացած ասում եմ, դուք պետի ձեռներն է սենց պարզեք այդ աշխատատեղը վերցնեք։ Պայմաններ պետի լինի էլի, օրինակ… Պայմանն էս… Առաջի միջոցն էլի։ Այստեղով հազարավոր մարդիկ են գնալու, այդ մարդկանց ինչ եք առաջարկում։ Սեր եկամ ու չկա, ինչ առաջարկի, ինչ կար առաջարկի։ Տանց, խնձոր, չկաթ, մածուն։ Դատարկ ծառերը։ Դատարկ ծառերը, որովհետև չեք մշակում ծառը, որտի՞ ծառը լինի։ Լավ էլ մշակում ենք, եթե բերքը լի, բնություն լի։ Ասում ենք չկա, այնա տանց չի վրա։ Չկա տանց։ Լավ էլ տանց կա, էլի հələ չեք կպել այդքան տանց կա, որ չի։ Եթե լի։ Այդ է ցավը տանեմ, տարին միշտ էլ է, տարին էլա միշտ վատը, մի անգամ խոնավա, մի անգամ չորա, մի անգամ ծուրտա, մի անգամ շոգա, մի անգամ անձրևա, մի անգամ կարկուտա։ Տենց որ նայեք, ես էլ չեմ տեսել, որ այսքան տարի մտնեմ մեր գյուղեր, մեկ ասես տարի լավ տարի է։ Երիտասարդությանը քաջալերիք, որ աշխատեն։ Աշխատեն, հյուրատուն սարքեն, սրճարան սարքեն, մի բան մտածեն։ Առաջին անգամ գյուղը գազաֆիկացվել։ Բարիկ ջան, բարև ձեզ։ Ո՞նց եք։ Դուք ես գյուղից եք, թե համար եկել եք Հայաստանը։ Մենք Հայաստան։ Որտե՞ղ եք։ Երևանից։ Երևանից։ Հենց այսօր։ Այսօր եք եկել, ի՞նչ քան ժամանակով։ 10-15 մինուտ։ Շատ լավ, շատ լավ, տատիկի մոտ եք եկել, շատ լավ, չէ, կարելի է մտնել մի հատ տեսնել ոնց է կապվում։ Շատ թափված վիճակով նոր ենք եկել։ Ոչ, ես ձեր այգին, հա, հա, այգին, ջուր ունենք, ջուր ունենք, ոտը շատ ունենք, դե ասում եմ ճամփեն սարքեն ենք, որ այդ խնձոր մնձորը քաղենք, դնենք ընդեղ, անցնող դեռները կարող ուզենա առնի։ Բայց դե դու չէ, թորնիկները պետք է մտածեն։